Եր ես ընդունեցի դպրոցը, ընդամենը 349 աշակերտ էր սովորում դպրոցում։ Ուրեմն մեր աշխատավոճի քայլերի և գործողությունների արդյունքում մենք դպրոցը մեծացրեցինք, աշակերտների թիվը ավելացավ և այսօր ունենք 500 աշակերտներ, ընդ որում այդ ընթացքում մենք տվել ենք մոտ 100 շրջանավարտներ։ Այսինքն, եթե շրջանավարտներն էլ մենք հաշվում ենք, մենք արդյունքում ունեցել ենք ավելի քան 600 աշակերտներ։ Նախորդի մանկավարժական կադրերը հիմնականում ավագ սերունդ են, մեծամասնությունը, մոտավորապես 80%-ը 55-ից բարձր տարիքի ուսուցչուհիներ են, նույնիսկ ունենք կենսաթոշակային տարիքի ուսուցչուհիներ։ Սակայն մեր երկրի օրենսդրությունը թույլ չի տալիս, որպեսզի մենք կարողանանք կենսաթոշակային տարիքի ուսուցիչներին ազատել աշխատանքից։ Այդ առումով մենք ռիսկային քայլերի չենք գնում, նաև այն մտայնությամբ, որպեսզի կարողանանք ապահովել կոլեկտիվի հոգեբանական մթնոլորտը, որպեսզի աշխատանքները ավելի արդյունավետ ստացվեն։ Չնայած այդ փաստին, բայց այնուամենայնիվ մենք քայլեր ենք կատարում, որպեսզի սերնդափոխության խնդիրը ապահովենք։ Ի վերջո մենք ունենք շատ լավ երիտասարդ մասնագետներ, որ այսօր անգործ են։ Արչևում ձմեռը ջեռուցվում է դպրոցը, կա ջեռուցման համակարգը գործում է, ինչ այդ խնդիրը լուծվել է թե ոչ։ Ջեռուցման խնդիրը մեր դպրոցի ամենախոցելի տեղերից է, որը ինձ որպես կրթօջախի ղեկավար շատ է մտահոգում, որտեվ եթե մենք խոսում ենք կրթության և դաստիարակության մասին, բայց դա առաջին հերթին պետք է արվի մեր աշակերտների, վաղվա մեր քաղաքացիների, մեր զինվորների, մեր ապագա մայրերի առողջության պահպանման հիմքի վրա։ Ուրեմն դպրոցը ունի լոկալ ջեռուցման համակարգ, սակայն ջեռուցման համակարգը ճիշտ հաշվարկներով չի կատարվել։ Ես կոնկրետ թիվը չեմ կարող մտաբերել, էներգետիկ խնայողությունների հիմնադրամի միջոցով դպրոցը անցել է լոկալ ջեռուցման համակարգի։ Դպրոցի ընդհանուր մակերեսը 5600 քառակուսի մետր է, իսկ կացայատանը տեղադրված են ընդամենը 800 քառակուսի մետրի համար նախատեսված կացաներ։ Հենց կացայատանը ջրի ջերմաստիճանը չի բարձրանում 55 աստիճանը։ Ուստի մինչև ջուրը մղվում է 100 մետրի վրա գալիս է, դառնում է 30 աստիճան։ Այս դեպքում մենք չենք կարողանում ապահովել սենյակային ջերմաստիճանը։ Ստիպված մենք դասասենյակներում լրացուցիչ էլեկտրական ջերուցիչներ ենք դնում, նույնիսկ դասարաններ ունենք ստվերային կողմի, որ երկու էլեկտրական ջերուցիչներ ենք դնում, որպեսզի կարողանանք ապահովել նորմալ ջերմային ռեժիմը դասասենյակների։ Այս դեպքում էլ դպրոցն է հայտնվում ֆինանսական խնդիրների մեջ, որովհետև մենք ավելի շատ էլեկտրաէներգիայի վճարներ ենք լուծում։ Ես դիմել եմ տարբեր ացիաների և փորձում ենք հարցը կարգավորել։ Պարոն Եղազյան, նշեցիք, որ երբ 2 տարի առաջ ստանձնեցիք տնօրենի պարտականությունները, դպրոցի աշակերտների թիվը 300 քանիս էր, հիմա 500 մոտ, հա, նշեցիք։ Ձեր անձով էր պայմանավորված, թե լավ որակյալ մասնագետներ ունեք։ Ես չեմ կարող ասել իմ անձով էր պայմանավորված, որովհետև դպրոցը այնպիսի մի օջախ է, որտեղ ավելի շատ ժողովրդավարության հիմքի վրա է աշխատանքը և այստեղ թիմային աշխատանքի արդյունքն է, որ մենք կարողացել ենք նման հաջողություններ արձանագրել, որովհետև այս հսկա աշխատանքը մեկ անձով չենք կարող պայմանավորվել։ Մեր թիմային աշխատանքի շնորհիվ սկզբունքներ տնօրինության կողմից երբ տրվում են, այդ սկզբունքները իրականացվում են և առավել քան համոզված են կոլեկտիվի բոլոր անդամները, որ այդ սկզբունքները կամայական չեն, բոլորը բխում են մեր երկրի օրենսդրությունից, մեր երկրի շահերից, հանուն մեր երկրի վաղվա օրվա։ Եվ այդ արդյունքում մենք կարողացել ենք արձանագրել նման իրավիճակ։